Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իկին Մանասյան, ինչպես եք գնահատում ծավարապատում վերապատվաստակության միջադեպել ոստիկանական մատը թույլ չէ տալիս կաթողիկոսին առաջանալ հուշահամալիրի տարածք։ Երկու մաս կարող եմ առանձնացնել՝ էմոցիոնալ եւ մասնագիտական։ Էմոցիոնալ առումով իհարկե չեմ պատասխանի, որովհետեւ մասնագիտական էթիկայի կանոններով եմ սահմանափակված։ Մասնագիտական առումով կասեմ, որ մենք իրականում նախ պետական մարմիններից ենք պարզաբաններ պահանջել, որպեսզի հասկանանք, թե խնդիրը ինչու է կայացել, բայց ես ինքս նաեւ պատրաստվում եմ խոսել եկեղեցու հետ հասկանալու համար ընդհանուր խնդիրները։ Բնականաբար կարևոր է նախ երկու կողմին լսել, հասկանալ հարցերը։ Եվ այստեղ մի երկու հարցության տեսանկյունից է, երևի թե շատ կարևոր հարցեր կառանձնացնեմ։ Նախ, որպես մարդու իրավունքների պաշտպան, պարզապես նկատի ունեցեք, որ ինձ համար չափազանց կարևոր է իմ հրապարակային խոսքում ունենալ այնպիսի հավասարակշռված դիրքորոշում, որը յուրաքանչյուր կրոնական համոզմունք ունեցողներին, այդ թվում նաև աթեիստերին, կցուցաբերի, այսպես ասած, ընդհանուր պաշտպանվածություն, եւ ցանկացած անձ, ով ունի ցանկացած տեսակի կրոնական համոզմունք, կզգա, որ այդ թվում մարդու իրավունքների պաշտպանի տեսանկյունից պաշտպանված է, եւ այս առումով ես մշտապես եմ ոչ ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, եւ բայց շատ մեծ հարգանքով եմ վերաբերում իրականում թե աթեիստներին, թե ցանկացած այլ կրոնական համոզմունք ունեցող անձանց։ Հիմա ինչու եմ սրա վերաբերյալ խոսում, պարզապես նկատի ունեցեք, ես օրինակ իրականում ես շփաթ ընթացքում առնվազն մեկ անգամ եկեղեցի եմ այցելում եւ այլն, բայց դա հրապարակային չէ եւ նաեւ իմ դիրքորոշումներից որևէ մեկը չի կարող կողմնակալություն նկատել, քանի որ ես օրինակ Իրանի քաղաքացիների կրոնական համոզմունքների պաշտպանությամբ շատ լուրջ զբաղվում եմ Հայաստանում, այդ թվում ազատությունի ձեռքման վայրերում եւ մի շարք այլ հանգամանքների տեսանկյունից։ Հետեւաբար նկատի ունեցեք, որ ի տարբերություն շատ այլ պաշտոնատար անձանց, ես նաեւ այս առումով ինչ որտեղ հրապարակային խոսքի տեսանկյունից սահմանափակված եմ եւ նաեւ կողմնակալության ցուցաբերման, բայց մի կարևոր հանգամանք կա, որը ես կուզենամ հատուկ արձանագրել այն, որ հայ առաքելական եկեղեցու պատմական դերակատարությունը մեր սահմանադրությունը ըստ էության ինքնին ամրագրել է, եւ շատ կարեւոր է, որպեսզի պետության եւ եկեղեցու փոխհարաբերությունները իրոք ներդաշնակ լինեն։ Կարծում եմ այդ ներդաշնակությունը խաթարված է միանշանակ, որովհետեւ մենք դա բոլորս տեսնում ենք, այսինքն չտեսնել այդ ամենը չի կարելի, եւ կարծում եմ, թե եկեղեցին, թե պետությունը պետք է իրենց վերաբերելի բոլոր գործիքը կազմերը կիրառելով փորձեն ոչ միայն իրենք ներդաշնակություն ձևավորել այդ հարաբերություններում, այլ ես ինքս որպես մարդու իրավունքների պաշտպան, այսինքն ապա քաղաքական մարմին, պատրաստ եմ նաև այդ կամուրջը հանդիսանալ բոլոր հնարավոր խնդիրները լուծելու տեսանկյունից։ Բնականաբար այստեղ երկու հնարավոր սուբյեկտներն էլ պետք է պահպանեն իրենց վերաբերելի թե կարգավորումները, թե գործիքակազմերը։ Կդարեք պետությունը շատ ավելի լայն հասկացություն է ընդհանրապես իրավունքի տեսության տեսանկյունից, բայց պետական իշխանությունը բնականաբար այդ պահին, հա, հատկապես պետական իշխանությունը, պետական, ուզում եք հիմա դասախոսվում կարդամ, թե ինչ է պետությունը։ Եկեղեցու փոխհարաբերությունները խաթարված են։ Այդ պետության մեջ նաև մենք ենք, մեր փոխհարաբերությունները խաթարված չեն։ Դուք կոնկրետ նշեք, ի՞նչ հարաբերություններ են խաթարված, եւ եթե կարելի է, երկու կողմից պաշտոնական դիրքորոշում է հնչել, ինչու են արգելը, եւ եկեղեցու պաշտոնական արձագանքը հնչել, թե ինչ է եղել իրականում։ Այս երկու հարցերը համատրելով, ո՞վ դիրքորոշումն է արդյոք դարձալ, նորից կանտրադառնամ այն հանգամանքին, որ չանտրադառնալով նրան, թե իրավունքի կամ պետության տեսության տեսանկյունից ինչ է պետությունը, որովհետև դա շատ երկար դասախոսություն կընդհատի, ընդհատում եմ, միգուցե դուք արդեն կարդացել եք, եթե նման հարց եք տալիս։ Կանտրադառնամ ընդհանուր, հա, այս հարցերին վերաբերելի հանգամանքներին։ Խնդրի վերաբերյալ կարող եմ խոսել, այո, յուրաքանչյուր կողմից պաշտոնապես դիրքորոշումը ստանալուց հետո, բայց նորից եմ ասում, այստեղ կարևոր չէ օրենքի տեսանկյունից, հա, հարցի լուծումը, որովհետև եթե նույնիսկ հա իրավունքի տեսանկյունից խնդրի լուծումը, օրինակ, հա, ձեզ այդքան հաճո չլինի կամ միգուցե որևէ այլ անձի հաճո չլինի, ես այստեղ շատ ավելի լայն խնդիր եմ տեսնում, մեծ խնդիր եմ տեսնում, եւ բնականաբար ես խաթարումների մասին չէի խոսում, ես խոսում էի ներդաշնակության անհրաժեշտության մասին, որը ցանկացած պետության տեսանկյունից կարևոր է։ Իհարկե շատ կարևոր է, որպեսզի Հայաստանում բոլոր կրոնական կազմակերպությունները իրենց սկան հավասար, սա որպես մարդու իրավունքների պաշտպան ես հատուկ եմ արձանագրում, որովհետեւ մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից իրոք դա առաջնահերթ է, եւ պետք է նկատի ունենալ
ենք նաև այսօր աշխարհում առկա միջազգային չափանիշները, բայց դարձյալ ցանկացած սիմվոլիկ, հա, երևույթի նկատմամբ մեր վերաբերմունքը պետք է հենց այդ սիմվոլիկ երևույթին վերաբերելի կանոններով իրականացվի։ Մանասյան կարմիր բերետավորների գործողությունների հետ կապված մի 30-40 հոգով պատգամավոր էին ծայծում, մեկի աչքներին հանում, ինչ գործ, ինչ է կարել էս մասում։ Նաև վերման ենթարկելը քաղաքացիներին։ Չեք տեսել մեր հայտարարությունը։ Երևի թե չեք տեսել, որ այսպիսի հարցեր տալիս։ Հայտարարություններ անում եք, գործողություններ, հստակ ի՞նչ եք անում։ Կներեք, ի՞նչ գործողություններ, կներեք, հելի քանի որ բոլորը այսպիսի հարցեր են տալիս, հիմա կուզենամ ձեզանից հասկանալ, դուք որպես քաղաքացի եւ որպես լրագրող, ի՞նչ գործողություն եք չեք տեսել հայտարարությունը, նորից եմ ասում, շատ ուրեմն շատ պատահ որ չեք տեսել հայտարարությունը, կներեք, մի վարկյան կներեք այս հարցին պատասխանեմ, հետո մնացել այլ հարցերին։ Ճիշտ ասած, շատ մանիպուլատիվ է այս հարցերի վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանի հաստատության գործունեության վերաբերյալ ամբողջ մեդիադաշտում, իհարկե ոչ ամբողջ, բայց ընդհանուր առմամբ մեդիադաշտում եւ հանրային գործիչների, որոշ գործիչների կողմից արվող, այսպես, հա, ընդհանուր տարածվող տեղեկատվությունը, որովհետեւ օրինակ հենց այդ դեպքի հետ կապված մենք հայտարություն ենք տարածել եւ ցավոք սրտի տարօրինակ է, երբ անձինք օրինակ, հա, տեղեկանալով հայտարարության վերաբերյալ մեզ օրինակ գալիս են եւ մեղադրում են այն բանում, որ դուք որևէ հայտարարություն հարցի վերաբերյալ չեք իրականացրել։ Մի վարկյան կներեք, հելի, իսկ կներեք, մարդու իրավունքների ո՞ր պաշտպանի հայտարարություններն եք դուք համարում, որ գործնականում որևէ բան են փոխել։ Մարդու իրավունքների պաշտպանները, կներեք, մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, կարծես թե նաեւ մեր հանրային ընկալումներն են սխալ եւ ուրախ կլինեմ մենք կներեք, թույլ տվեք պատասխանել ձեր հարցին, հարգելի լրագրող։ Թույլ տվեք պատասխանել ձեր հարցին։ Մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունները, խնդրում եմ նախ ուսումնասիրել նոր դրանց բացակայության վերաբերյալ դիրքորոշումներ արտահայտել, առաջնահերթ սա բոլորին կխնդրեմ։ Կոնկրետ դեպքի առնչությամբ, կոնկրետ դեպքի վեհապարի հետ կապված մենք հայտարարություն չենք տարածել, որովհետև ես նորից նշեցի, հարգելիներս, ես չեմ այն, կներեք, ես այն իրավասում Արմինը չեմ, որը պիտի այդ հարցի վերաբերյալ դիրքորոշում արտահայտի։ Ես նորից նշեցի, իմ իրավասությունը Հայաստանում բոլորի կրոնական համոզմունքների հավասարությունը երաշխավորելն է եւ այնպիսի միջավայր ձևավորելն է, որպիսի բոլոր կրոնական համոզմունքներ ունեցող մարդիկ իրենց անվտանգ զգան այդ միջավայրում։ Հիմա կոնկրետ դեպքի հետ կապված մենք տարածել ենք հայտարարություն, ընդ որում դատապարտել ենք ոչ միայն տվյալ պարագայում ընդհանրապես ուժի կիրառման հետ կապված հարցը, այլ պատգամավորների մասով ազատությունից ցրկման հետ կապված գործիքակազմերը, որովհետև դա դատապարտել ենք ոչ թե առաջին անգամ, այլ արդեն որերորդ անգամ, եւ հենց դա է պատճառը, որ այդ հայտարարության տեքստում դա դիտարկել ենք շատ խնդրահարույց եւ նորից հորդորել ենք մշակել պատշաճ գործիքակազմեր խնդիրը լուծելու ուղղությամբ։ Դուք ամեն ինչ անում եք, ինչու են քաղաքի տարբեր հատվածներում եւ սոցցանցերում շարունակ հայտնվում գրություններ, որ փնտրվում է մարդու իրավունքների պաշտպան։ Ես այս հարցին տարբեր ժամանակահատվածներում պատասխանել եմ, իմ պատասխանը չի փոխվել։ Կներեք, կներկասնեք բովանդակային առումով, ինչ չենք արել բովանդակային, ոչ թե պարզապես վերացական, որ փնտրեք մի գրությունները կարևոր չեն։ Վերացական չէ։ Բովանդակային, կոնկրետ ասեք, օրինակ, որ հարցի վերաբերյալ ինչ պիտի անենք եւ չենք անել, եւ ես ես պատասխանեմ այդ հարցին։ Բայց ներողություն, մերտեղերով հակառակը կլինի։ Ներողություն։ Հենց նոր դրա վերաբերյալ էինք խոսում։ Հենց նոր խոսում էի դրա վերաբերյալ մեր հայտարարության մասին, կներեք։ Ներողություն։ Ունեք հարցեր դրասից։ Մենք հենց նոր խոսում էինք այդ հարցի վերաբերյալ։ Որևէ թիրախավորում բնականաբար նորմալ չէ ոչ վեհապարին, ոչ ցանկացած այլ անձի, եւ բնականաբար դրա վերաբերյալ ես նաեւ տեսա ազգային ժողովում հրապարակային խոսեցի, որ այստեղ անձերն էլ արդեն կապ չունեն, այստեղ ընդհանրապես երևույթը կապ ունի, եւ որևէ անձի թիրախավորում, լինի դա մարդու իրավունքների պաշտպան, լինի դա վեհապար, լինի գործադիր իշխանության ներկայացուցիչ օրենսդիր կամ ցանկացած այլ քաղաքացի, խնդրահարույց է։ Տիկին Մանասյան, դու վերջին շրջանում Տարուշի գյուղերի հետ կապված խորհրդարանում հայտարարեցիք, պատգամավորներից մեկը հարցրեց, սեփականության վկայականների հետ կապված հայտարարեցիք, որ պարզաբանումներ եք, եթե մոտավորապես այդ է, որ պարզաբանումներ եք խնդրել պետական մարմիններից, մարդկանց սեփականության վկայականի եւ դրանց հետ կապված, եւ
Ուզում հասկանալ, այնտեղ մարդիկ կան, որոնք ունեն սեփականության վկայականներ։ Դուք այստեղ սեփականության իրավունքի խախտման ուսումնասիրություն արվեց, ինչ կան դեպքեր, որ խախտում են սեփականության իրավունքը, եւ ձեզ համար օրինակ պարզ է, թե ինչպես են մարդիկ ստացել սեփականության վկայական, եթե դրանք իշխանությունը համարում է ադրբեջանական տարածքը։ Սեփականության իրավունքի վկայականների հետ կապված մի փոքր այլ հարց է ես իրականում բարձրացրել։ Ես բարձրացրել եմ այն հարցը, որ անկախ նրանից անձինք ունեն սեփականության իրավունքի վկայական, թե չունեն սեփականության իրավունքի վկայական, նրանք պարտադիր պիտի բնականաբար ստանան փոխհատուցում։ Տեսեք, ընդհանրապես սեփականության իրավունքի սահմանափակման կամ սեփականությունի զրկման ինստիտուտը ինքը գոյություն ունեցող ինստիտուտ է, այսինքն ինքը տարածված ինստիտուտ է։ Պարզապես դրա հիմքերը պետք է նախ պատշաճ լինեն, եւ բացի դրանից նաեւ պիտի առաջին հերթին շատ կարեւոր է այս փոխհատուցման հանգամանքը եւ այլն եւ այլն։ Հիմա փոխհատուցման տեսանկյունից ես անձամբ շատ լուրջ հաղորդակցություն եմ վարել անընդհատա պրոցեսի հենց սկզբից պետական իրավասում արմինների հետ եւ պահանջել եմ, որ սի այդ փոխհատուցման գործիքակազմերը պարտադիր կիրառվեն ընդ որում այն մեթոդաբանությամբ, որը հենց կարող է միջազգային չափանիշներին վերաբերելի լինել եւ այլն։ Ես ստացել եմ հավաստիացում, որ այդ տեսանկյունից չեն լինի խնդրահարույց իրավիճակներ, որովհետեւ պետական մարմինները պատրաստ են անձանց փոխհատուցում տրամադրել։ Ինչ վերաբերում է խնդրին վերաբերելի այլ հարցերին, ինչը փոխհատուցման հատվածն է կարծում, մարդիկ ընդունում են, որ դե ցույց են տալիս, ես պետական մարմիններն եմ չենք, որ այո, մեր սեփականության վկայականները մոտ 51-ից ավել։ Եթե այդ տարածքները Հայաստանի թե յուրը տարածքներ չեն, օրինակ դուք փորձել եք ստանալ այդ հարցի պատասխանը, ինչպես է մարդիկ ստացել սեփականության վկայականներ, որ ինչպես է խախտվել խախտում նրանց իրավունքը։ Տեսեք, մեր մանդատը իրականում այդքան լայն չէ, եւ մենք բնականաբար ոչ բոլոր հարցերի հետ կապված ենք մեր ուսումնասիրությունները իրականացնում, եւ այս պարակայում մեր ուսումնասիրությունը կենտրոնացել է մարդկանց իրավունքների, կոնկրետ իրավունքի պաշտպանության վրա, մասնավորապես իրենց փոխհատուցում տրամադրելու դիտանկյունից, բայց նաեւ բնականաբար հարակից այդ հարցերը կարող են օրինակ, երբ որ արդարադատության նախարարությունը ասում է ճշգրիտ չեն եղել այդ վկայականների դրման գործընթացը, դա իրենք հասցեատել կարող են լինել այդ հարցին պատասխանելիս։ Ասում են սխալվում եւ այլն, չէ՞ կարծում, որ սա նախադեպ է հետագայում ցանկացած մեծ սեփականության իրավունքի Բնականաբար պետք է հնարավորինս սխալման վկայական ես չեմ կարող դա ասել, որովհետև ես իրականում այդ հանգամանքներին տեղեկացված չեմ, օրինակ, որ մարդկանց 50-ից ավելի մարդ իրենց սեփականությունը կորցնում է, պետք է իշխանությունը հայտարարում, որ անօրինի են տվել, ապօրինի են տվել այդ վկայականները։ Ձեզ օրինակ որպես Հայաստանի ուսումնասիրող Շնորհակալ եմ արձագանքի համար, ես ձեր հարցին փորձեմ շարունակել պատասխանել։ Իրականում մենք եթե այդքան լայն սկսենք խնդիրները ուսումնասիրել, բոլոր քաղաքացիների խնդիրները, մենք այդքան լայն պիտի ուսումնասիրենք եւ մանդատին վերաբերելի չի լինի։ Հետեւաբար մենք մանդատին վերաբերելի հարցերը ընտրում ենք եւ անդրադառնում ենք դրանց, եւ այս պարագայում համարել ենք, որ մեր մանդատին վերաբերելի խնդիրը սա է, բայց բնականաբար մենք հարակից մնացալ խնդիրներին անդրադարձ կարող ենք կատարել, պարզապես նկատի ունեցեք, որ այն պրոցեսները, որոնք ընթանում են, դրանք զուտ ներպետական պրոցեսներ չեն, եւ այս առումներով մարդու իրավունքների պաշտպանության հաստատությունները շատ սահմանափակ են իրենց գործողությունների համատեքստում։ Եթե դիտարկեք օրինակ միջազգային փորձը մարդու իրավունքների պաշտպանության ազգային հաստատությունների արտաքին հարաբերություններին վերաբերելի հարցերում հանդես գալու, նրանք կարելի ասել գրեթե հանդես չեն գալիս ինքնուրույն։ Ահա, շատ լավ, բայց դու օրինակ ներքին այդ ուսումնասիրությունների կամ ունեցած ձեր ինֆորմացիայի արդյունքում ձեզ օրինակ դուք ունե՞ք այդ հարցի պատասխանը, մարդկանց Ադրբեջան։ Ես արդեն հարցին պատասխանեցի, այս մասով այսքանը։ Եվ եւս մի հարց կնարեք, այլ մարդիկ կան, կնարեք, դուք արդեն հարց տվել եք, էլի, եթե այլ մարդիկ կան հարց տալու։ Ես խոսեցի ներդաշնակության վերաբերյալ, որը այդ ներդաշնակությունը պետք է լինի, ես իրականում խոսում եմ ընդհանուր, որովհետեւ թե պետությունը եւ թե նաեւ եկեղեցին մեզ համար, բոլորիս համար շատ կարեւոր սուբյեկտներ են, այդ թվում պետական իշխանությունը, Հարգելիներս, դա այս պահին իմ մանդատին վերաբերելի հարց չէ, եթե ունեք մանդատին վերաբերելի հարցեր, կխնդրեմ դրանց անդրադառնալ։ Տեղեկ եք այդ դուք կարող եք
վերցող անձացի սկանիսն են համաձայն են վերցնել այդ փոխհատուցումը, մարդիկ ինչու չեն վերցնում, որովհետև կան մարդիկ, ովքեր նաև հարաժարվում են այդ փոխհատուցումից, իրենց այդ տեղեկություններ ունեք, իրենց հետ շփվում եք։ Ես այսպես ասեմ, իմ տարածքային ստորաբաժանման ղեկավարը անընդհատ կապի մեջ է քաղաքացիների հետ, մենք փորձում ենք ուշադրության կենտրոնում պահել խնդիրը, այս պահին ես քանի որ ես չեմ խնդրի, քանի որ ես չեմ այսպես ասած ինֆորմացիայի հիմնական տնօրինողը, ես հրապարակային դրա վերաբերյալ հանդես չեմ գա, որովհետև նաև խորհրդապահության ինստիտուտը կամ մեր գործնական պարագայում քաղաքացիներին վերաբերելի հարցերում ես չունեմ նրանցից համաձայնություն նշված խնդրի վերաբերյալ խոսելու, բայց բնականաբար կարծում եմ պատճառները դուք եք հրապարակային դաշտում լսել, այս առումով եթե ասելիք ունենան, կարծում եմ ճիշտ կլինի կամ իրենց հետների մտահոգությունները ոչ թե ինչ հիմնավորումներով չեն վերցնում, ինչու տեսնում եք այդպիսի ռիսկեր, որոնք իրենք են թվարկում անվտանգային։ Հարկելիներս, մեր ինստիտուտը ոչ թե մտահոգություններ կիսելու համար է, այլ մեր ինստիտուտը իրավունքների հետ կապված խնդիրներ տեսնելու պարագայում, իրավունքների ազատումից հետո։ Գիտեք, մեր ինստիտուտը իրավունքների հետ կապված խնդիրներ տեսնելու պարագայում, դրանք հասցեավորելն է ինստիտուտի հիմնական նպատակը՝ պաշտպանություն իրականացնելը, անվտանգային խնդիրները ես եմ ամեն օր բարձրացնում սահմանամերձ բնակավայրերի հետ կապված, եւ հաստատ ես այն անձը չեմ, ում պետք է նշված խնդրի վերաբերյալ հարց տալ, որովհետեւ իմ բոլոր հնարավոր թե հրապարակային զեկույցներում, այդ թվում սահմանամերձ բնակավայրերին առնչվող զեկույցներում եւ այլն, բնականաբար ես ինքս խոսում եմ։ Կյանք ավելի անվտանգ կդառնա, ինչպես վստահեցնում է իշխանությունը։ Կնարեք, բայց ես հարցին վերաբերելի բոլոր հանգամանքներին կարծում եմ պատասխանեցի եւ ավարտենք այսքանով, շնորհակալ եմ շատ։